Ղագած լոթեր, բտիր հաջողության ալիվնու, ստացիր շահումը կրկնապատկելու հնարավորություն, աջարաբեթ.am Հարգելի գործընկերներ, եւս մի դիտարկում, ինչպես տեղյակ եք, արդեն ուժի մեջ է մտնում կառավարության կառուցվածքի վերաբերյալ նոր օրենքը եւ սա ըստ էության 17 նախարարության կազմով մեր վերջին նիստն է կառավարության եւ ես ուզում եմ բոլոր մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար, նրանք ովքեր կշարունակեն իրենց աշխատանքը, նրանց հաջողություն եմ մաղթում, նրանք ովքեր չեն շարունակի իրենց աշխատանքը, ուզում եմ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, եւ նաեւ ուզում եմ համոզված ասել, որ ես գոնե համոզված եմ, որ այն կառուցվածքային փոփոխությունները, որոնք արվել են, դրանք շատ երկար, նույնիսկ կարող է թվալ, թե չափից ավելի երկար քննարկվել են, վերլուծվել են, դիտարկվել են եւ մենք համոզված ենք, որ դա ճիշտ որոշում է եւ նաեւ համոզված եմ, որ ճիշտ որոշման արդյունքում մենք ունենալու ենք դրական արդյունքներ այն առումով, որ մեծանալու է կառավարության աշխատանքի որակը, որից եկեք խոստովանենք մենք ինքներս էլ առանձնապես գոհ չենք եւ մեծանալու է կառավարության մոբիլության մակարդակը եւ ի վերջո նաեւ պետք է խթան հանդիսանա տնտեսական այն տեսլականի իրականացման համար, որոնք նախանշված են կառավարության ծրագրում եւ իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում։ Հարգելի գործընկերներ, այժմ անցնենք մեր այսօրվա նիստի օրակարգի հաստատմանը, օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ համեցեք։ Պարոն վարչապետ, քանի որ ձեր հրավերով նաև այսօրվա նիստին մասնակցում են տիկին մա չեն մասնակցում, հա, այդ դեպքում առաջարկ չունենք։